Հարավեցի իրանում TV տաղավարում հյուրընկալ ենք երկիչ երկան արձակախմբի հիմնադիրներից մեկի Արտավազ Բայացյանին։ Շնորհակալություն մեր ավերիչ մերժեվ համար, պարոն Բայացյան։ Բարև ձեզ եւ շնորհակալ եմ, որ հրավիրել եք։ Պարոն Բայացյան, չեք հիշում անցյալի մասին խոսել, անցյալի ֆոտոներ նայել, ինչու՞։ Իրականում ես անցյալի ֆոտոներ չեմ սիրում նայել, երևի ինչ որ վերադառնալ հետ չեմ սիրում, դրա այդ գաղտնիքը դրանում է։ Ընդհանրապես ես այսպիսի բան եմ, այսպես եմ մտածում, այն ինչ որ անցել է, անցել է, էլ իմաստ չունի անընդհատ անդրադառնալ, թարմացնել հիշողությունը, որովհետև միևնույն է, այդ անցյալի հիման վրա ես դու այսօրը կառուցում եւ վաղը այսօրվա հիման վրա պետք է կառուցես, այսինքն այդ անցյալը ուզես թե չուզես միշտ ներկա է կյանքում, բայց անընդհատ հիշեցնել, նստել եւ վայ-վույ անել, վայ երանի այսօրը, վայ սենց էր, վայ նենց էր, կարելի այդպես էլ, բայց ես դրա սիրահարներից չեմ, ճիշտ ասած։ Չեմ էլ ձգտում ինչ որ հին, այսպես են փոշոտված ինչ որ նկարներ, դավակներ, ասեց հանեմ կարդամ։ Այս դրանց մեջ կա նաև քաղցր հիշողություններ։ Կան քաղցր հիշողություններ, կան, դե ես ասեցի, երեկվա օրը բերել է մեզ այսօր, այսօրվա օրվան։ Հետո էլ գավե վաղը այսօրվա օրն է կառուցելու, ինձ թվում է իմաստ չունի շատ անդրադառնալ անցյալին։ Անցյալը պետք է ուղղակի մեզ համար խորհուրդ լինի, լավ փորձ լինի, այսօրը ավելի ճիշտ ապրելու համար քիչ սխալներով, այսպես։ Արձագանքի խմբի հիմնադիրներից էիք։ Այո։ Արձագանքը ինչու ընտրեցիք արձագանքը։ Ասեմ, որ արձագանքը դպրոցական տարիներից սկսվեց, այնպես չէ։ Ուղղակի այն տարիները, դա 60-ականների վերջն էր եւ երիտասարդները, այսինքն այդ տարիքում, դա մենք, ես հիշում եմ 8-րդ, 9-րդ դասարան, 10-րդ, 15 տարեկան, հաշվեք այսպես, 15, 16, 17 արդեն հաստատվելու կարիք կա, պահանջ կա, ուզում ես դու հասարակության մեջ արդեն հաստատվես, քո ինքնությունը ցույց տաս եւ այլն եւ այլն, երաժշտությունը դե խորթավոր մի բան է, շատ մարդիկ են միշտ տարվում երաժշտությամբ, այնպես ստացվեց, որ երաժշտությունը կլանեց, տարավ, եւ իմ համադասարանցիների հետ մենք ստեղծեցինք խումբ, այն ժամանակ արձագանք չէինք ասում, նույնիսկ ինչ որ մի հետաքրքիր բան էինք հորինե, ես հիշում եմ լատինական տենց պրիոր բան կա, չէ՞ գիտեք, առաջին, պրիոր նշանակում է առաջին, այդպես էլ անվանեցինք իբր պրիոր, որ հետո մտածեցինք լավ, հետո կգա ժամանակ, բայց անցավ շատ քիչ ժամանակ, ասեմ մի երևի երկու տարի, եւ երկու տարի հետո հաստատ արձագանք բառը արդեն, այսպես ասում են, դրոշմվեց, փորձ էինք անում, այն ժամանակ անպայման պետք է ինչ-որ մի հիմնարկության գիծ խումբը լիներ, այսպես ամեն մեկը չէր կարող դուրս գալ ու ինչ ասես երգել ու որտեղ ասես երգել, եւ ես հիշում եմ երգիմ շին, ուրեմն տրեստի, այսպես նրանք ունեին մի հատ դահլիճ, մենք այդ դահլիճում փորձ էինք անում, տղաները նվագում էին այն ժամանակվա ժամանակակից ինչ որ բաներից, ինչ պետք է նվագեն, ասենք Beatles-եր, շատ էին սիրում Jimi Hendrix-ին ժամանակ, շատ խորթավոր մի երևույթ, հիմա էլ երևի, և ես հիշում եմ, ես այսպես քայլում էի, նվագում էի, ու այսպես տարված էի ես երաժշտությամբ, մեկ էլ ասենց անընդհատ մտքիս կար, որ ինչ որ հնչյունի հետ կապված մի բան պետք է լինի, ինչ որ անդրադարձող կամ եթերում լսվող, տատանվող, ու լրիվ պատահական այսպես մտածեցի, որ արձագանքը շատ սազում է, այսինքն այստեղ ձայնը դուրս է գալիս, ես մի ժամանակ հետո, ինչ որ վարքյաններ հետո, իսկ երկար ժամանակում և երկար ժամանակներում նաև տարիներ հետո է այդ արձագանքը լսում, հետաքրքիր բառ է, ամեն ինչով շատ խորթավոր է, և տղաները շատ հավանեցին, և շատ հանգիստ, ոնց որ այդպես էլ պետք է լիներ, մենք արձագանք ասեցինք և մնաց, հետո ես որ գնացի բանակ, արդեն իմ ընկերները, իմ ամփոփող, մենք միասին ենք նվագել միշտ, դա եղել է Վահան Օհանյանը, Հրանտ Ասատրյանը, Եղիշե Պետրոսյանը եւ Վաչակն Հայրապետյանը եւ ես, ուրեմն ես գնացի բանակ, արդեն իմ ընկերները անցան սովորում էր Հրանտ Ասատրյանը, սովորում էր Համալսարանում, եւ այնպես եղավ, որ խումբը սկսեց ներկայացնել Համալսարանի այսպես ուսանողական ակումբում,
ակումբը։ Եվ այն ժամանակ արդեն նրանք պարս եւ հայտարարում էին արձագանք եւ բոլորը գիտեն, որ սա արձագանքն է։ Եվ ես եկավանակից շատ ուրախ էի եւ ոգեորված էի, որ այդքան լավ ընթացք է ստացել ամեն ինչ։ Եվ ամենակարևորը այն էր, որ մենք ավելի շատ, ճիշտ է, ուրիշ կատարումներ ունենք, ճանաչված, ասենք, խմբերի, ճանաչված երգերի, բայց մեզ ավելի շատ գրավում էր սեփական ստեղծագործական ստեղծագործությունների կատարումները, որովհետև երևի ոգևորողը եւ իմաստը հենց դա էր, որ մենք ինքներս արտահայտվենք, որ մենք ինքներս մեր վերաբերմունքը ցույց տանք այս կյանքի եւ երևույթների եւ այլն եւ այլն։ Երևի ստեղծագործելը դա ամենակարևոր բանն էր, որ մենք անցանք, եւ ես ինձ համար կարող եմ ասել, որ ես զբաղվեցի երաժշտությամբ։ Լավ սերունդ տվես ձեր արձագանքը։ Դուք երկիշներին ինչպես էիք ընտրում, խարիզմայով թե ձայնային տվյալներով ավելի շատ։ Գիտեք ինչ, երբ մենք արդեն Եղիշե Պետրոսյանը մեծ ջանքեր ներդրեց եւ ստեղծվեց արձագանք ստուդիան, որը համալիրում էր, եւ այդ արձագանք ստուդիայում մենք ստեղծեցինք այսպիսի մի, ինչ ասեմ, երևի տեսակ, որ մենք հնարավորություն ենք տալիս բոլոր, ասենք, տաղանդավոր շնորհալի երիտասարդներին, հատկապես այն երիտասարդներին, ովքեր ստեղծագործում են, ոչ միայն լավ ձայն ունեն, այլ նաև հետաքրքիր ստեղծագործում են եւ ինչ որ ուրույն ասելիք ունեն, եւ շատ կարեւոր է, որ դա լինի, ասենք, երիտասարդական խոսք, երիտասարդի խոսք, ոչ թե ասենք այսպես ծեծված, մաշված մի խոսքով։ Ուրեմն մենք մրցումներ էինք անցկացնում եւ այդ մրցումների ժամանակ, այդ մրցումը կոչվում էր Բոհեմ, արդեն բառը ինքն իրեն ասում է ինչի մասին էր, այսինքն ստեղծագործող ոչ պրոֆեսիոնալներ կային եւ պրոֆեսիոնալ երաժիշներ կային շատ լավ, եւ այդտեղ հավաքվել էին շատ հետաքրքիր մարդիկ, բացի նրանից, որ նրանք լավ ստեղծագործում էին, լավ գործիքավորողներ կային, լավ ստեղծագործողներ կային, որ ստեղծագործում էին, սակայն իրենք չէին կատարում, ինչ որ մեկը իրենց երգերը կատարում էր, լավ բանաստեղծներ կային, որոնք երգի տեքստեր կարողանում էին գրել շատ լավ, ու այդ տեսակը նաև սկսեցինք ինչ որ նկարահանումներ անել, այդ փորձը չունենալով կամաց-կամաց սովորեցինք եւ սկսեցինք համերգային ծրագրեր նկարահանել, ոչ թե կլիպ, այլ համերգային ծրագրեր, կլիպներ էլ էինք անում։ Մի խոսքով ընտրությունը այսպես էր, ուրեմն գալիս էին երիտասարդները, ներկայացնում էին իրենց ստեղծագործությունները, լսում էին, օրեր լինում, որ մի 5, 6, 7 ժամ նստած լսում էին, իսկապես շատ հոգնածնող բան էր, բայց նաև հետաքրքիր էր։ Կար մարդ, որ մտնում էր եւ դու անմիջապես զգում էիր, որ այս մարդը շատ խարիզմատիկ է եւ նա անպայման պետք է դուրս գա բեմ եւ ցույց տա։ Կար մարդ, որ գալիս էր, դու չէիր նկատում, հետո բերանը բացում էր եւ երգում էր եւ կախարդվում էիր այսպես։ Կային մարդիկ, որոնք շատ հետաքրքիր ստեղծագործում էին, բայց բեմում երևալու բան չէին, այսպիսի բաներ էլ կար։ Դե մենք փորձում էինք ամեն ինչի լավագույն տարբերակը գտնել, եւ անշահ խնդիր, ասեմ, մենք ոչ մեկից ոչ փող էինք վերցնում, ոչ ինչ որ ասում էինք, այսքան մուծեք, որ ձեզ լսենք եւ այլն եւ այլն, սա ուղղակի անվում էր ոնց որ մեր հոգու կանչը լիներ, մենք ուզում էինք անպայման մի թարմություն գար, անպայման գար մի թարմություն, որ միջ այդ չկար, եւ այդ տարիները, երբ մենք զբաղվում էինք այդ գործով, շատ տխուր մռայլ տարիներ են, ասեմ, 92, 3, 4 մռայլ տարիներ էին, մութ, ցուրտ, մի խոսքով, եւ այս մի լույսներ, որ բոլորին ապրեցնում էր, բոլորին ասելով, ես նկատի ունեմ այն մարդկանց, որ զբաղվում էին այդ գործով, եւ շատ շատերի ուրախացնում էր, որ մենք շատ էինք շրջագայում Հայաստանում, եւ շատ լավ էին ընթանում, ուրախանում էին, այսպես լիցքավորվում էին, ուր որ գնում էինք, հետո մի տասնյակ երիտասարդներ գալիս էին մեզ մոտ, ասում էին, մենք էլ ենք սենց բանանում, եւ այլ եւ այլ, շատ հետաքրքիր տարիներ էին, ասեմ ձեզ, եւ դա բավական երկար տևեց, մոտ մինչեւ 2000 երևի 5-6 տիվը կար։ Հետո մենք, որ շատ-շատ էին ցանկացողներ եւ տարբեր տարիքի էին արդեն գալիս, մենք սկսեցինք այդ նույն Բոհեմը անել տարբեր տարիքների համար, այսինքն կար մանկականների համար,
երիտասարդների համար նաև կար մեծահասակների, տարիքով արդեն մարդիկ էին, այսպես, ու դա էլ շատ հետաքրքիր էր, ասեմ։ Եվ այդ ընթացքում մենք փորձում էինք գործիքավորել այդ մարդկանց ստեղծագործությունները, և դա նույնպես անում էր անվճար, որ գործիքավորենք, որ նրանք ձայնագրվեն, նրանք իրենք իրենց լսեն և տեսնեն ինչ շնորք ունեն, ունեն թե ինչ-որ մի բան կա մեջները, թե ոչ։ Ես համարում եմ, որ շատ լավ գործ արվեց, և դա ապարդյուն չանցավ, շատ շատերը ոգևորվեցին, շարունակեցին, եթե նույնիսկ նրանք չեն խոստովանում, միևնույն է, ես գիտեմ, որ այդպես է, եթե շատ չեն էլ խոսում, միևնույն է, այդպես է, ես գիտեմ, ինչ է նշանակում օգնել մարդուն, որ նա ինքն իրեն արտահայտի, երբ որ օգնում ես, դա մի տեսակ վարակի նման այսպես տարածվում է, մեկից մյուսը, նրանք էլ են այդ նույն բանը անում, երբեմն երևի շատ շատերի համար օգտակար գործ են անում։ Այդ դադարի պատճառը ո՞րն էր։ Դուքի նկատի ունեք ստուդիայի։ Ստուդիայի։ Ստուդիայի պատճառը այսպես էր, մենք Համալիրում էինք աշխատում, և հետո Համալիրը վաճառվեց, և այն մարդիկ, որ գնեցին Համալիրը, նրանք ասեցին, որ այդ տեղը, որ մենք զբաղեցնում էինք, այդ տարածքը, նրանք ասեցին, որ այսպիսի մենք բնական է, որ մենք մուծում էինք տարածքը զբաղեցնելու համար, բայց նրանք առաջարկեցին ավելի մեծ գումար, որը մենք ի վիճակի չէինք տալ, և մենք դուրս եկանք այնտեղից։ Այսինքն դուք բոլորովին անվճար անշահախնդիր օգնում եք երիտասարդներին, բայց… Ես ձեզ ավելին ասեմ, գիտեք ինչեր էինք անում, այն ժամանակվա Համալիրի տնօրինությունը շատ սրտացավ մարդիկ էին աշխատում, և ես հիմա կնկարագրեմ այդ 90-ականների այդ տարիներին ինչ էր կատարվում, մարդիկ մի ծակ էին գտնում, որ մտնեին ու թալանեին, գողանային, ամեն ինչ տանեին, հնարավոր չէր դա, պետք էր այդ շենքը պահպանել, թե չէ ամբողջ կավիր էին, հասկացաք, ոնց որ ավիրեցին Երևանում շատ լավ պետական շենքեր, որից հետո սեփականաշնորեցին, դե հասկանում եք ինչի համար է դա անվում, ուրեմն գիտեք ինչ եղավ, մենք համերգներ էինք անում, գումար էինք հավաքում նրա համար, որ ասենք այդ Համալիրի ամբողջ այսպես բոլոր այդ տարածքը, որտեղ բաց պատուհաններ կան, անպայման ցանցապատվի, որ ոչ մեկ չկարողանա կոտրի, մտնի, ոչ մի բան չանի, և բոլոր աշխատողները այդ ժամանակ շատ այսպես ոնց որ իրենց սեփականը լիներ, իրենք ուզում էին անպայման օգտակար լինեն, որ այդ շենքը մնա, պահպանվի, և ես համարում եմ, որ այդ տարիների համար շատ կարևոր գործ արեցինք, այլապես այդ շենքը կարող էր բավականի դուժել, շատ դուժել, կգողանային, սաղ կթալանային, որովհետև ինչ-որ մի բարբարոսություն կա, վանդալիզմ են ասում, վանդալիզմը լավ է, բարբարոսություն կա, որ մարդիկ շատ ժամանակ առանց գիտակցելու, կամ էլ նրանց արյան մեջ այդ կար, ասենք անողների արյան մեջ դա կա, նրանք բարբարոսի արյուն ունեն, իրանք չգիտեն, բայց այդպես է, նրանք գալիս են և առանց սրտացավության կարող են ամեն ինչ փչացնել, գողանալ, տանել, ինչ-որ մի քանի դրամի համար կարող են ավիրել սա, դա շատ տխուր փաստ է, բայց մենք փորձեցինք և մենք կանխեցինք դա, կանխեցինք, այո, իհարկե մեծ աջակցությամբ Համալիրի տնօրինության, այն տարիների մասին է խոսքս։ Մի խոսակցություններ էլ պտտվում հասարակության մեջ ձեր և Եղիշե Պետրոսյանի կոնֆլիկտի մասին, դա իրականություն է, թե ոչ։ Ոչ, ոչ մի, առանձնապես ոչ մի խոսակցություն չի եղել, գիտեք ոնց է, երբ որ ասենք… Բանվասանքներ են էլի գնում եք։ Դե բանվասանքները միշտ էլ կլինեն էլի, ես եթե հիմա դուք ինձ ասեք մի երկու խոսք ասա իրա մասին, ես բացի լավից ոչ մի բան չեմ կարող ասել, որովհետև վատը չկա, որ ասեմ, բայց գործնական բաներ եղել են, ասենք, որ սա այսպես անենք, չէ, կամ համաձայնություն ան, համաձայնություն, սա նորմալ երևույթ է, առանց դրան ոնց կարող է առաջ գնալ ամեն ինչ, և նույն բանը ինքն էլ ոչ մի բան չունի ասել, ուղղակի գիտեք եկավ ինչ-որ մի պահ, որտեղ ասենք ինչ-որ սենց մի քիչ բաժանվեց, որովհետև ինքը մի գործ պետք է աներ, ես էլ ավելի իմ շեշտնել ուրիշ գործի վրա էր,
այս պարագայով դա համատեղել ուղակի հնարավոր չէր։ Հնարավոր չէր, որովհետև մենք ոչ այդ ֆինանսները ունենք, ոչ էլ հնարավորությունները ունենք։ Ես չեմ համարում, որ երևի, բայց հիմա էլ ասենք մեկ-մեկ պարբերաբար այնպես լինում է, որ հրավիրում են, մենք գնում ենք, ասենք, երբ մենք, ես ոչ մի այն ինչ որ իմ անցյալն է եղել, ես դրանից ոչ մի անգամ չեմ հրաժարվում եւ չեմ էլ հրաժարվի, այդպիսի բան չկա։ Նախ կինում ռեստորանից գնում էին բեմ, չէ՞, երկիշներ, հիմա հակառակ երևույթն է մեր մոտ։ Մենք ռեստորանում նվագել ենք բավականի երկար տարիներ, ասեմ, այն ժամանակ երևի Երևանում ընդհանրապես լավագույն խմբերը նվագում էին ինտուրիստ համակարգում, ինտուրիստի, դա Արմենիա հյուրանոցներ, դա Անի հյուրանոցներ եւ Դվին հյուրանոցներ եւ վերջ, մնացածը շատ լավ կազմակերպված ռաբիզ երաժշտություններ, իսկ այս հյուրանոցներում երաժշտությունը շատ ունիվերսալ, շատ բարձր ճաշակի եւ ասեմ բավականի լավ ճանաչված երաժիշտներ էին նվագում այդ ժամանակ եւ երգիչներ։ Մենք բավական երկար աշխատեցինք, եթե չեմ սխալվում, մինչեւ երկրաշարժը։ Մինչեւ երկրաշարժը, որովհետեւ երկրաշարժից հետո ամբողջ համակարգը քայքայվեց, քանդվեց, դել մարդկանց մեջ սիրտել չէր մնացել, որ ինչ որ քեփ ուրախություններ անեն։ Այսպես, բայց այդ ընթացքում մենք նվագում էինք ռեստորանում, բայց այդ ժամանակ մենք բավականի հեղինակավոր միջոցառումների մասնակցեցինք, դե այն ժամանակ միութենական էր ամեն ինչ, եւ Մոսկվայում կայացած Ոսկե կամերտոնին մասնակցեցինք, եւ շատ հետաքրքիր էր առաջի տեղը, այսպես էլ մեզ ուղակի sense ոնց որ նվեր տային, եւ ինչի չտիրաժավորվեց այդ ամենը, ես ձեզ ասեմ ինչ էր խնդիրը, այն որ մենք երկեցինք, ուրեմն մեր երկերից մեկը Չինարը, ոին Չինարի, Չինարի ծառ, այսպեսի նրանց պահանջը այն էր, որ մենք անպայման ռուսերեն երգենք, որովհետեւ դա պետք է ցույց տային, ուրեմն ցույց տվել են, ասեմ, այսինքն քեզ պետք է ներկայացնեին որպես սովետական ինչ որ երևույթ, այլ ոչ թե միայն հայկական, եւ դա մեր ցանկությունների հետ այդքան էլ չէր համընկնում, որովհետեւ ինձ թվում էր, որ մենք հայերեն դա լավ ենք անում, չնայած ռուսերենի հետ ոչ մի պրոբլեմ չունեինք, եւ իմ կրթությունը եւ ընկերներիս կրթությունը ռուսական կրթությունն էր, մենք խոսալու պրոբլեմ չունեինք, եւ ստեղծագործելու ուղղակի կա որ քոնն է, կա որ քոնը չէ, այսպես։ Հետո մեզ մի քանի անգամ էլ հրավիրեցին այն ժամանակ, շատ ծավալուն շիրի կրուգը, այդպիսի ծրագրեր կար, գնացինք, մի քանի անգամ էլ ներկայացանք մեր երկերով ու հայերեն էինք երգում, ասեմ, բայց պարզերվում էր, որ դրան դա շատ երկար չի տևի, որովհետև պետք էր անպայման, բնական է, այստեղ լեզվի խնդիր կար եւ մի ուրիշ խնդիր էլ կար, որ պետք է անպայման դու գոնե սկզբնական շրջանում ցույց տայր ինչ որ մի ճանաչված կոմպոզիտորի բան, կային մարդիկ, որոնք մեզ առաջարկեցին, նույնիսկ շատ էին հավանե եւ առաջարկեցին, եւ այն ժամանակվա լավագույն մարդկանցից ես համարում եմ, որ Դավիթ Տուխմանովը շատ լավ երևույթ է, շատ ոչ օրս էլ ես իրան շատ մեծ գնահատում եմ, բարձր եմ գնահատում, եւ մենք նստած էինք միտեղ, եւ ինքն էլ ասեց, խնդրեմ, եկեք անենք ձեզ համար, որ բացվի այսպես ճանապարը, դե երևի մենք ավելի պարզամիտ էինք, այսպես գուցե պետք էր ինչ-որ կոմպրոմիսներ եւ այլն, բայց դե այդպես չգնացինք, չստացվեց, բայց ուր գնացել ենք, շատ լավ են մեզ ընդունել, շատ-շատ լավ։ Մենք Ռուսաստանում էլ մի քանի տեղ եղել ենք համերգներով, եւ մեր Բալտիկայում էլ ենք եղել, նույնպես շատ լավ ընդունեցին, հիանալի ուղղակի, այսպես ես համարում եմ, որ այդ էր մեր ճակատագիրը, այդպես պետք է։ Իսկ ներկայում չեք փորձել նորից միավորեք, նորից սկսեք այդ գործը։ Գիտեք ինչ, բարդ է, ես ձեզ ասեմ, ուրեմն այսպես է, եթե խումբը վերակենդանանում է, այդ խումբը պետք է վերակենդանանա իրական անդամներով, չի կարելի ինչ-որ կողքից մարբել, հիմա հնարավոր չէ, նախ մեր այդ ստեղծողներից, այդ ոգևորողներից մեկը Վահան Օհանյանը չկա, նա ցավոք սրտի շատ
շուտ քեց գնաց մեզ։ Չկա եւ հիմա ինչ որ փոխարինել ինչ որ մի բանով, դա ուրիշ բան կլինի։ Եթե լիներ այն ինչ որ կա, կարելի է եւ անել։ Կարող է ավելի լավը լինի։ Կարող է ավելի լավը լինի, բայց դա չի լինի այն արձագանքը, ինչի մասին նոր արձագանք կլինի փոխարինել։ Դե դեպքում ես այդ դեպքում մենա, ես եւ Եղիշեն բավականի մեծ համերգներ արեցինք, մի քանի անգամ Սունդուկյանում արեցինք, երկու անգամ էլի եղել է, շատ գնացել ենք, բանում ենք այս Հայաստանում էլ մեծ խմբերով, ասենք, գիտեք, ոնց մի 10 երաժիշտներով բանս է, նույնիսկ ավելին։ Շատ լավ է, հա։ Ես ոչ մի բան չունեմ։ Դա ոնց որ մեր հոգու կան չլինի եւ մենք անում ենք։ Բայց կան հովանավորներ, որոնք կարող են օգնել ձեզ։ Մենք հիմնականում ինքներս էինք ամեն ինչ, բոլոր ծախսերը մենք ինքներս էինք քաշում, այսպես ասեմ։ Հովանավորներ մեկ-մեկ հայտնվում էին, բայց չի ասի, որ այնքան էլ ճոխ։ Հովանավորները ուրիշ բաներ են սիրում։ Ես ասենք ինչ գումար տալիս են իրենց ուզածով որ չէ լինի։ Հա, ու առհասարակ ինչ հովանավորները շատ այնպես ցածր կարգի բանի հետևից են գնում։ Իրաց պետքա երևի մասսայականություն, չեմ իմանում ինչ է, պետք դա մի խոսքով ով փող է տալիս, դա իր խնդիրն է, ինձ չի հետաքրքրում։ Մենք ինքներս ամեն ինչ անում էինք, որ երաժիշտներին վարձատրենք եւ փորձեր էինք անում ամեն ինչ եւ համերգները կազմակերպում էինք։ Հետո ես էլ փորձեցի մի մոտ 3 համերգ էլ ես արեցի, արդեն մենակ արեցի, փորձեցի մենակ անել, մի քիչ ավելի ուրիշ, sense գիտեք, ոնց ակուստիկ բանը քարյակի հետ, երկու ակուստիկ գիտարեր, մի հատ կոնտրաբասեր եւ բարաբաներ։ Ինձ համար էլ դա տարօրինակ հնչողություն էր։ Ես սովորի ավելի մի քիչ կոշտ հնչողության եւ այստեղ այսպես փափուկ ավելի եթերային հնչողություն էր, դա էլ լավ փորձերից շատ դուր եկավ, ասեմ, եւ ոչ չէ, մարդիկ լսում են եւ բավականի մեծ հաճույք ստացան։ Բայց աուդիտորիան այդքան մեծ չէր, ասենք, կամերային երաժշտության տանն եմ արել, եւ բավականի մեծ դալիճ է, այդքան է փոքր չի այդպիսի ամենների համար։ Ես սիրում եմ կամերային տարբերակ, հասկանում եք, օրինակ, այսպես, եթե ես բան եմ ուզում երգել, ինձ համար հաճելի է, որ ես նստեմ այստեղ, երգեմ ու դուք լսեք ու դուք ինչ-որ մի բան զգաք եւ անցնեք։ Ես չեմ սիրում, երբ որ ասենք հազարավոր այսպես ինչ որ sense մի հատ ամբոխ է, ու այդ ամբոխի չես հասկանում, այդ ամբոխը քեզ լսում է, թե ուղղակի ինքը իր լավ խոսքը հայրաս, մենք իր кайֆի մեջ է, իրան այդ լավ է, ես չգիտեմ։ Ինձ դուրում է, որ ես մի քիչ ավելի կավերայի տարբերակներին եմ։ Երկենն էլ մեր, որ վերցնում եք, գիտեք ոնց է, ճիշտ է, մենք փորձել ենք ինչ որ մեր ստեղծագործությունները նրա համար էր, որ ավելի մի քիչ այն ժամանակվա համար, ավելի ժամանակակից լինի հնչողությամբ, բայց միշտ տեքստային առումով փորձել ենք լավը լինի, շատ տափակ ինչ որ ուղղակի ինչ որ հիմար բարեկապակցություններ չլինի, եւ դրա համար ասենք, երբ որ բարերի վրա աշխատում ես եւ երգում ես, դու մեծ ցանկություն ունես, որ դու երբ երգում ես, որ գոնե լսեն ինչի մասին ես երգում, միայն այն չի, որ դու երգում ես, այսպես։ Առաջիկայում համերգներ ունենք։ Հիմա ոչ մի բան չի պլանավորում, բայց չնայած ես հոկտեմբերին ուզում էի, գիտեք ինչա, բո էս կովիդը բոլոր պլանները խախտեց։ Կովիդը շատ է քաղաքական։ Ահա որ ես այնքան լավ, չէ, ես ինչի եմ ասում, ես շատ լավ տրամադրվել էի ամռանը, որ պետք է անպայման սեպտեմբեր եւ հոկտեմբեր համերգներ անեի, բայց գիտեք ինչ, միանգամից էս խեղճանում ես, նախ ասենք այդ էս կովիդ չես հասկանում, սա ինչ է, ինչի համար է, ինչ խոչընդոտ է, որ մարդիկ չհավաքվեն միտեղ, ինչ որ խնդիրներ ստեղծեցին, այդ չգիտեմ, հիմա ճիշտ է, շատ շատերը գիտեք ինչ են անում, հիմա դուրս են գալիս օնլայն ինչ որ համերգներ են անում, բայց ինձ դա այդքան չի գրավում։ Կարելի է անել, կարելի է, ոչ մի բան չունեմ ասել, եթե ոչ մի ուրիշ հնար չկա, կարելի է այդպես էլ, բայց ես մեծ ցանկություն եւ հետաքրքիր տաղացումներ ունեմ, ուզում եմ անպայման կատարեմ դա, չնայած այն բանին, որ ինչ էլ անեմ, դա պետք է շատ մոտ լինի եւ նման լինի այն արձագանքին, ինչ որ կար, պետք է մոտ լինի, որտեւ նայել է, ես համարում եմ, որ այն արձագանքն էլ էր իմ մտքերի մեջ, եւ ինչ որ հիմա էլ անեմ, դրա շարունակությունը պետք է լինի, գուցե
գուցե ասենք երաժշտական գործիքավորման առումով մի քիչ ուրիշ լինի, որ ավելի հեշտ լինի, հեշտ լինի ինչ առումով, որ երաժիշները շատ ժամանակ չծախսես նախ փորձերի, երկրորդն էլ ասենք ավելի հարմար լինի, որովհետև երաժիշները այնուամենայնիվ աշխատում են եւ պետք է նրանք պետք է վարձատրվեն, որ մաչելի լինի, թե չէ մեծ գումարներ որ ունես, ամեն ինչ կարող ես հորինել, ոչ մի բարդ բան ես չեմ տեսնում։ Այսպես, տեսնեմ, ամեն դեպքում, ես գիտեք ոնց է, ես միշտ ասել եմ, որ ասում են համերգի մասին, ասում եմ, մեջս մի բան այսպես կպայթի, ցանկություն ու անպայման դա կլինի, արդեն դուք չեք կարա ինձ կանգնացնեք, ոչ մեկ չի կանգնացնի, ուրեմն սա պետք է հասունանա, սա ուղղակի ինքնանպատակ չի, որ ես դուրս գամ երգեմ ու սենց, ա, տեսեք ինչ լավն եմ, ինչ, ոչ մեկին չես զարմացնի, մեկ անգամ եւս շփվեմ ու մեկ անգամ եւս ես միշտ ասել եմ, եթե մի 10 հոգի ավակվել են ու դու մի բան ասեցի մեկի մեջ, ինչ որ մի բան ասես, սերմը անկավ ու սկսեց ծաղկել ու գնալ, արդեն դու մեծ գործ ես արել, նման բան պետք է լինի։ Նոր երգեր ունեք։ Հա, շատ նոր երգեր ունեմ ես, նույնիսկ ասենք ունեմ երգեր, նոր երգեր այն տարբերակով, որ ասենք ուզում էի գործիքավորել, դեռ չեմ մոտեցել, ուզում եմ հիմա անեմ, շատ կան, շատ, եթե հնարավորություն ունենամ, մոտավորապես մի լավ որակի մասին է խոսքը, որովհետեւ փորձնական շատ բաներ կա, որ ընթացքում անում եմ, դա մնում է այսպես լավ, հետո ասում եմ սրան կմոտենամ, բան մոտավորապես մի 15-20 շատ լավ բաներ կա, երկեր կա, որ կարելի է հանգիստ ներկայացնել առանց կասկածելու որևից է բան։ Դա արդեն երևի միշտ տարվա մեջ կլինի։ Չէ, հա, դե հիմա արդեն, դե ես ասեցի ձեզ, ամեն ինչ այսպես էլ խոչընդոտում է, չես կարողանում անել, ժամանակին գիտեք ոնց է, ասենք այսպեսի բաներ էլ կա, դու եթե կոմերցիոն համերգ ես տալիս, ուրիշ խնդիր է, եթե դու գալիս ես որպես հեղինակ համերգ ես տալիս, դա կոմերցիոն չի կարող համարվել, իսկ դու պետք է բոլոր մուծումները կատարես, դահլիճ վարձես, ես անես, այն անես, մի խոսքով այնքան ուծումներ ես անում, լավ ուծումներ արեցինք, հետո էլ տոմսը նշանակես այսպիսի արժեքով, նախ դու պետք է մտածես այդ տոմսը կառնեմ, մարդիկ կվաճառվի այդ թե ոչ, որովհետև մեզ մոտ այդ կուլտուրան ընդհանրապես բացակայում է, այսինքն տոմս գնել և գնալ համերգի, այսինքն եթե ինչ որ մի դրսից մեկը գալիս է շատ մեծ անուն ունի, կարող է և մեծ գումարներ տան, ու դա նրա համար չեն գնում, որ իրանք շատ ուզում են լսել դա կամ երկրպագուն են դրա, ուղղակի ուզում են գնան ընդդեմ իրանք ցույց տան, որ ներկայան, հա, իսկ եթե դու գնում ես ուղղակի հաճույք ստանալու, սա արդեն բարդ է, դե մարդիկ պետք է գումար ունենան, ես հասկանում եմ, մարդիկ չեն կարող այն վիճակում չեն, որ ասենք մեծ գումարներ ծախսեն զվարճանալու համար, ես խոսքը վերաբերում է այն ունկնդիրներին, ովքեր ինձ կցանկանային լսել։ Կարող է գա մի օր, որ 5 ժամանակ, որ երգում էին ձեր խմբում, արձագանքի միավորվել մի հատ մեծ համերգ լինի։ Ա, երիտասարդները կարող է, գիտեք, շատ ժամանակ, շատ առաջարկներ է եղել։ Լիլիթ Կարապետյան, Արտուր Գալուսյան, Արտուր Բեկյանյան, կան երգիչներ, որոնք միավորվեն, շատ հետաքրքիր կլինի։ Գիտեք, շատ անգամ դրա մասի խոսակցություն գնացել է եւ առաջարկներ էլ է եղել, դա էլ պետք է պատրաստել, նախապատրաստել, այնպես չի, որ ուղղակի սենց եկեք, դու ես կերկես, դու ես կերկես, սենց դուս եք անգի, չէ, դա պետք է նախապատրաստել, որ հետաքրքիր լինի, որ ամեն մեկը արդեն այս իր վիճակով լավ երևա, ավելի գեղեցիկ երևա, մի խոսքով շատ խնդիրներ կա։ Բայց շատ հետաքրքիր կլինի։ Ոդ չի լինի, ես իմանում եմ, որ լսարանն էլ բավականի մեծ կլինի, այնպես չի, որ ասենք այդ մարդկանց շատ շատերը տեսել են, սիրել են, հավանել են, իրենց սերնդակիցները, իմիջայլոց իրենց շատ լավ գիտեն, ես ասեմ, որ շատ տեղեր գնացել եմ եւ ինձ շատ անգամ այդ մարդկանց անունները տվել են եւ ես շատ ուրախանում եմ, ճիշտ եմ ասում, ուրախանում եմ, որովհետեւ ինչու մի բան արել ես, որ ապարդյուն չի եղել, շատ լավ է, ես համարում եմ դա շատ լավ, դա բայց երջանկություն է, ինչ ձևով է լինում, այդպես է լինում, անում ես մի բան, որ մարդկանց պետք լինի, եթե ինչու մի բան անում ես, ոչ մեկին պետք չի, ավելի լավ ընդհանրապես ոչինչ չանես,
Ես տեսնենք, ոնց կստացվի, կարող է եւ լինի այդպիսի մի բան, հնարավոր է։ Եվ վերջում ինչ կմաղթեք տողներին, նրանց ձեր իր կրպագուներին։ Ես կմաղթեի, որ մարդիկ անփորձանք լինեն, լավ լինեն, եւ միշտ իրենք իրենց հավատան, իրենց դրական վիճակին հավատան, միշտ դրական տրամադրված լինեն, քիչ բացասական խոսակցությունների մեջ մտնեն եւ բացասական մարդկանցից հեռու մնան, եւ շատ կուզենայի, որ ասենք այս մեր կյանքը այնքան փոխվեր, որ բոլորի երեսին ուրախություն գար, որ մենք ասենք, այսենց ուրախ ենք, մենք ժպտալով ենք ապրելու, ոչ թե ինչ որ անընդհատ տխրենք եւ ողբանք, դա ոչ մի լավ տեղ չի տանում, ուրախություն են մաղթում բոլորին, սրտի մեջ եւ մտքի ազատություն, եւ շատ կուզենայի, որ մենք մեր ընդհանրապես հայերով գիտակցենք եւ հասկանանք, թե մենք իրականում ով ենք եւ ինչ միսիա ունենք այս աշխարհում։ Եթե կա ինչ որ մի բան, ուրեմն պետք է անվի այսպես առանց իրար վարկաբեկելու։ Շնորհակալություն։